Էջ, որ արդեն երևի ծանոթ է, թող ծապտան նրանք, ովքեր որ։ Թող ծապտան նրանք, ովքեր գոնը մի անգամ կյանքում սենց զանգ եմ ունեցել, սենց զանգ եկել է, ծեկել։ Արա, այք, երևումով։ Ախ, արորը սարվ դու աղթ կթարարա։ Հա, ախպերս։ Ավոր մեկը մի ատենց աղպեր ունի։ Թող ծապտան նրանք, ովքեր քարը ձախո սենց վատ են գցում։ Ում մատրային են գնում, չոսենց աչով կոնգրետ էթումա ձախո սենց անսամտա գցելա, չէ։ Դաժը իգական սերի շարժումա սենց մի տեսակ անսամտ։ Թող ծապտան նրանք, ովքեր առավոտել են, ասել են ինչ հակնեն, բացել են գարդիրոպը, լավ կանել են, սառոշկեն վերցրել են։ Հա, այս սառոշկեն լավն է, ջինսի հետ հարմար է ջինսով, բան, ջինսը արա, ջինսը լվացքի մեքենայի մեջ է, լավ։ Սե հանդեն վիլվետը հակել են, վիլվետը սրայ տախպեր, թեթև այնի բարակի մեջ է, կոստը հակրեմ, կոստը, արա, կոստը համոն եկավ տարավ, բան, խոսքի, բան, ինչ անենք, ախպեր, արի բան ենք, արի մայկը հակնեմ, լավ, մայկը հակնեմ, մայկին հակել են, արա, այս կեղտը մոռացա ասեմ, լավան, արա, այս ինչ կման, լավ, բան, ու նախորդ օրվա շորն են հակելի։ Հա լավ, դե հիմա երկրորդ օրն է, ոչինչ նույն տեղն էլ չեմ ետում, կարելի է երկրորդ կռուկ վռալ։ Թող ծապտան նրանք, ովքեր ուրիշի տանը սենց դուրս են եկել, միջանցք, բան, տանը տղամարդ չէ, ցենք այդ տան մայրն է եղել, հա, հաջողություն, բան, Արթուր ջան, հաջող, բան, դուրը, բան, ես կբացեմ ու գնացել են դռանից ցենց։ Սկսել են կող։ Ու այդ կինը, թող բացեմ, չէ կբացեմ, բան, ու պրինցիպի ես են գնում, ապա մենք էլ ցենց աստվես այդ կինը գալիս, ցենց հանգիստ մի հատ շարժում անում, ցենց բաներ էս արա, ոսկի դռան վրա, լիքով դրանը։ Թող ծապտան նրանք, ովքեր ամառն է լինում, ու հիմա էլ ոչ ոք անջատված տունը մենակ, մարդ չկա, ասես, այո, ոչ ենա սոված, չէ, ասես, պարապուսից հիմա դեռ խալաձենիկի մոտ, ասես, դուրը բացում են, ասես, նայում են, մտքով ուրիշտ է, փակում են, ու ամենակարևորը, այո, չեն գտնում, բան, մի հատ ես իմ խոլոտն եմ բացում, արա, խոլոտը դու ի՞նչ ես, Էն ինչ որ կա, դու երկու ժամ պիտի հանես սարի, էդի մաման կարա ինչ որ բան անի, խոլո դի խես բացում արա։ Թող ծապտան նրանք, ովքեր բարակ սիգարետ են ծխում, մի հատ։ Այդքանը մեջ, թող ծապտան նրանք, ովքեր պաշկեն գցելուց, մի հատ են ու գլս ենց մատով են անում, որտև մի հատ միշտ այդ անկյունում մնում ա, չես, այդ վերջի հույսը։ Թող ծապտան նրանք, ովքեր տրանսպորտի մեջ կամ այլ տեղեր, սենց երկար ժամանակ սենց չեն խոսացել, ու այն որ պահն եկի վրա ասեն վարպետ ջան, պահի որ երկար ժամանակ չեն խոսացել, վախեցել են սենց լինի։ Դա սենց է նարը։ Վարպետ ջան, մի հատ պահի։ Թող ծապտան նրանք, ովքեր տան ապտեկայում լիքը դեղեր ունեն, ժապկետ անցած, բայց չեն թափում։ Տեսականի է, որ ոչինչ, հիմա Պանադոլը թողնի, բայց գիտեք 11-ին կմեռնի։ Թող ծապտան նրանք, ովքեր ինչ-որ մի տեղ գնալուց հենց սունկեն ակուրատի դասավորել են, կոշիկը, սարուշկի, նասկիները միշտ են, բան, չէ՞, շալվարի արանքը գոտիով, բան, ասես դրել են գիրք, ես իմ խի չեն կարդալու, բան, ասես դրել են, բան, բայց հետ գալուց այդ որտես գալիս ես ճլկնդել եմ, կողքել եմ, որ ցեփը չի փակվում, արա դե կային ես։ Ու միշտ է Զգացել եք, չէ՞, չամադաններում միշտ մի 3-4 շոր ալնու, որ տենց ոնց տանում ես, տենց բերում ես։ Իրան դու չես ակրում, որ մամ, դիր հետել ա պետ գալու, ոնց կարա պետ գայտի։ Եվ վերջում, թող ծապտան նրանք, ովքեր տանը, պապուց մնացած սենց գալու ստուկներ ունեն։ Ու ամենակարևորը, միշտ որ սենց նայում ես, սենց ես անում։ Հալա, բայց հորստարև էսի էսօր էլ կապես նաղդ գնալ է, որտև չեխական է եղեն վաղ։ Շնորհակալություն, թող ծապտանները այսքան էին,